Շատ եմ սիրում համով ուտել, այդ բոլորը գիտենք։ Դրա մասին չեմ խոսալու, խոսալու եմ սենց համով մարդկանց ներկայությամբ ընդամենը ընտրելու մասին։ Այնքան էին ասում, որ Հայաստանում է, անի մրգուր, անի մրգուր, անի մրգուր, անի մրգուր, մայր։ Ես ամաչկոտ եմ ուտելիքի կողմից։ Մամ ջան, բեր ես հյուրասիրը։ Պարմեզանի խենթ սիրահարներից մեկը այստեղ հիմա քո կողքին է։ Ես էլ լյուբոյ պանիրի, ես պանիրների տեսակները շատ եմ սիրում։ Okay։ Քո պատարագաղով ինձ լցնեմ, ես իմը կտամ քեզ։ Ես եկա պամիդորով ձվաձև ճիշտն ասած տեղ կերա։ Տխուր էի, բիզից ինչով եմ տարբերվում, որ մենակ եք ինձ թողել։ Ես աղակեր եմ։ Ես արեշցի եմ, ես սիրում եմ Արեշից արեշից եմ։ Ես Դեռ ինձ ընտանիք ողջույն։ Ու ես Երեքից սկսում եմ։ Օ, Դամ դախից էլի։ Ես Սարսավիր եմ եղել, սա կյան, երևի մի րոպե եմ ունեցել հաց Ես ուտելու։ թվում է մենակ ես ու դու էս վեճ ունենք։ Ես 20 տարի առաջվա էս բաներ եմ։ Նա քիմքի այդ մասը։ Այդտեղ պետք է այսպես եթերային մի հատ սենց նա պատկեր համարի։ Իսկ ես ընդհանրապես շատ լավ կարայի ռեկլամներ անեի մարդկանց, չեմ անում։ Սի Անում ես։ Սև իկրա, կարագով pancake։ Զարգացել եմ, զարգացել եմ։ Լսի, մեզ ինչ ա եղել է, որ չզարգանանք։ Լոս Անջելոս։ Լոս Անջելես չի, Լոս Անջելոս Գլենդել։ Բարի, պարելուց լավ ես, չէ՞։ Այն որ պարապել ենք տունը։ Մանավանդ որ մի երկու Մանավանդ բաժակ, սալսա։ մի երկու բաժակ դրանից հետո։ Շուն։ Cheers։ Չէ, ամուսնացած, բաժանված կնիկ երեխա, հնչի փաթաթվա դրա վրա։ Ընտիրա։ Նայ, ես լավ ներկարար եմ։ Այս Այ, Այո, շատ պատել։ Իմ ձեռից ամեն ինչ գալիս է, դաժե պարկետ էլ եմ խփել։ Հենց ոչ։ Ասես ում եմ քաշել, այն ասա այն։ Դռան զամոկ եմ փոխում։ Թոնին չի կարում փոխի, ինձ ասում, կնիկ մի հատ արի դռան զամոկներով։ Թոնին չէ։ Немножко։ Да, подлецу всё к лицу։ Տականքներին ամեն ինչ ասում։ Տական։ Դա Կյանք սաղ արեշցի է։ Սաղ։ Խզբե խզբե։ Ութանյա թաղամասից գնում եմ արեշ, խզբե խզբերեք։ Ասա մեր կռպը համով ա։ Չէ, բայց իրոք համով է։ Կատակը մի կողմ։ Նույնիսկ կարագը ընտրված է աղով։ Հա։ Հա։ Հեսա կգնաս մանոց։ Ես մենակ սիրտս եմ կորցնում եւ խիղճս, որ կարողանամ դիմանամ այդքան կոմենտների։ Շարժվեմ։ Աղ, ես այդ ծառն ա, որի Բայց վրա ես փող ծառն ա։ է, մամա ջան։ Ես 87 թվից քաղում եմ այդ փողերը։ 7-ին եք եկել Այո, ես 15 տարեկան էի։ Բա, դրա համար ինձ մամ ջան կասես։ Մամ ջան, մամ ջան։ Հա, բայց ես քեզ մամ ջան էլ ասում եմ։ Ես էսի ոնց կարաս 3 կծելով կամ լավ 5 կծելով ուտել։ Չգիտեմ, չեմ փորձել։ Կարամ էսի 3 կումով խմեմ։ Մի կումով, նա։ Ունենք պրոշուտո եւ պեստո արուգուլայով թոստ եւ ունենք պրոշուտո բուրատա ֆրենչ բագետի վրա։ Ես առաջարկում եմ սա նկարենք, որ էսթետիկը լինի, հա, ուտենք։ Չիմանաս, որ գործել եմ անում։ Այ մամ ջան, ես կոնեմ դու նստի հանգիստ։ Ես ամանները կլվամ, էսա լվացքա բան ա, ինչ Հիմա լխկել ա։ Գլուխի Գուսնեի TikTok-ը տեսնամ, թե իրանք ոնց են սա մի հատ կծով վերջացնում։ Այ, լավ, պաուզա եմ դնում, ուրախացա քիչ-որ։ Բան կլինի, այ Ոնց ես տան։ Հեսա կծով։ Հազար հայերենով խոսում ես, հետո մտածում ես, աջից ձախից որ մի հայերենին են տիրապետում։ Մենք գիտենք մի քանի լեզուներ՝ արևելահայերեն, արևմտահայերեն, պարսկահայերեն, բեյրութահայերեն, սիրիահայերեն։ Ռուսահայերեն։ Մամաս մի հատ հարևան ուներ, ինքը ռուս էր, ամուսինը հայ։ Մի օր մամայիս ինձ հետ. Գոհար ջան, когда я աղջիկም была, я тоже сарафанчики одела։ Իսկ սրա համը նայենք, հետո էնի ուտեինք, ոնց որ էս էլ ենք ուտելու, էն էլ ենք ուտելու։ Հաշվի առնելով իմ լենքը, ձեր մենյուն էլ կարաք։